27-ից մինչև 35 տարեկան այդ սահմանագծի մեջ ունենք հետախուզվող 3225 մարդ։ Ուշադիր նայեք ինչի մասին է խոսքը, 27-ից 35 տարեկան, որովհետև 35 տարեկանից հետո արդեն ըստ էության քրեական հետապնդումը դադարեցվում է։ Հիմա որ ասում ենք համապարփակ պետք է լուծում գտնենք, պետք է գտնենք այնպիսի լուծում, որ հնարավորինս շատ մարդ հնարավորություն ունենա վերադառնա Հայաստան, բայց չվնասենք ոչ զորակոչին, ոչ մեր պաշտպանական համակարգին։ Վերջին հաշվում այն մարդիկ, որոնք հայտնվել են այս օրենքից դուրս, այսինքն նրանք երեխա են եղել, նրանց ծնողները Հայաստանից դուրս են բերել իրենց, և նրանք այսպես թե այնպես չեն էլ գիտակցել, որ ծնողները ինչ խնդիր են լուծում իրենց երեխայի գուցե անվտանգությունից ելնելով։ Բայց այստեղ մենք պետք է շարժվենք պետական շահով, և պետք է գտնենք այնպիսի լուծումներ, որոնք պետության երակա շահը պետք է լինի բոլորի համար ընդունված, և դա է լինելու մեր հիմնական ուղեցույցը։ Այս պայդրությամբ մենք ունենք հետախուզվող 10,000-ից ավել, ուրեմն կոնտինգենտի մասին է խոսքը գնում։ Այնպես որ այս անգամ էլ մենք գուցե շարժվենք այս տրամաբանությամբ, և մտածենք իրոք և հանձնաժողովով, և կառավարության հետ միասին, և կարծում եմ կառավարությունը միայն պետք է ներկայացված չլինի Սփյուռքի նախարարության ներկայացուցիչի կողմից, այլ պետք է լինի նաև պաշտպանական գերատեսչության հիմնական շահառուն պաշտպանական գերատեսչությունը, և նրանց հետ, մեր գործընկերների հետ պետք է գտնենք այնպիսի լուծում, որը ոչ թե այս ռեսուրսը կհամարենք կորցրած, այս սա այն ռեսուրսն է, որը նաև պետք է մասնակից լինի մեր անվտանգության համակարգի ուժեղացմանը։ Եթե այլ ելույթներ չկան, ես խնդրեմ։ Պարոն Քոչարյան, մի ես ճիշտ ասած չգիտեմ, որից օրենքով ամրագրվում, եթե 18 տարեկան հրացած անձը, որ Հայաստանի Հանրապետություն չի, դարձել 20, 21, 22, 23, 24, 25 տարեկան, վերադարձի դեպքում իր վրա դուգան կամ ինչ-որ քերյորին, հա՞։ Գնացած բանը կարելի է, մարդիկ գալ ծառայեն, չվախենա մարդը, ավելի պարզեցվել ամեն ինչ է։ Ես որ ասում եմ համապարփակ, շատ մարդիկ հետ կգան կծառայեն, տես չի որ։ Պարոն Միքայել, հատկապես հիմա ասեմ ձեզ, շատ մարդիկ, որոնք դեն ժամանակ գիտեք հետացել, բայց ի՞նչ ձեզ։ Հիմա երբ որ ես ասում եմ օրոպորտից հոբ տանումին թվերին վերցնում, մի կերպ սամալուտի տոմսալում հետ ինետում, դե հիմի պտի ինեց մեկ, հա, ինեց պտանենք, որ նարոր մարդիկ չվախինան, ծառայն իշտ արգի էլ ինեմ, չէ ծատատատրեն։ Ձեր հարցը հուշեց, որ ես ելութի մեջ կիսատ թեմալեր եմ տողել, որում եմ բնականաբար դուք միշտ օգնում եք ազատամարտին, դա ձեր բնավորության մեջ է, դա փոխը չի։ Ուզում եմ ձեզ ասեմ, որ պարոն Ստեփանյան, երբ որ ասեց, որ Ռուսաստանի Դաշնություն ներկայացնում ենք ռեպրեսիվ ճանապարհը, իմացեք, էֆեկտիվ խնդիր չի լուծելու, դա և ծախսատար է, և խնդիրը դրա մեջ չի։ Մեր հայրենակիցները պետք է գիտակցեն, որ մեր զինված ուժերում ծառայելը ոչ միայն պատվաբեր է, այլ նաև չծառայելը անպատվաբեր է, ինչպես աշխարհի ցանկացած երկրում։ Բայց դրան հասնել է պետք, և համապարփակ ծրագիր, երբ որ ես ասում եմ, ես տեսնում եմ ծրագրի այնպիսի դրույթներ, որոնք լուծում են խորքային խնդիրներ։ Խորքային խնդիրների համար մենք իշխանության բոլոր թևերը պետք է միասին ոչ միայն աշխատեն, այլ փորձագիտական լուրջ աջակցություն ստանան և պաշտպանության նախարարության կողմից, և կառավարության այլ գերատեսչությունների կողմից եւ։ Պարոն Միքայելյան, մենք գոնե շատերս այստեղ գիտենք դրա լուծումները նաև խորքերում որտեղա թաքնված, և այդ խնդիրների լուծման, ծրագրային խնդիրների լուծման մեջ է, որպեսզի ամբողջապես այս խնդիրը մենք լուծենք։ Կարծում եմ, այստեղ ոչ մեկ չի հասկացում, որ այսօր Հայաստանում ինչ-որ բան է փոխվել, ոչ թե ինչ-որ բան հաստատ փոխվել է, և այսօրվա Հայաստան ինքը թելադրում է այնպիսի օրակարգ, որ բանակից խուսափելը չի խրախուսվելու, չի խրախուսվելու, որովհետև գոնե պաշտոնատար անձիկ, որոնք ունեն երեխաներ, և նրանք նախկինում ինչ-ինչ ճանապարհներով կարող են գտնել այդպիսի սողանցքեր, այսօր չկա այդպիսի թեմա, որովհետև հենց իշխանության պահանջն է, որ բոլորը պետք է օրենքի սահմաններում անցնեն, կատարեն իրենց պարտականությունները, և դա առաջին հերթին հենց վերաբերում է զորակոչին։ Եթե այլ ելույթներ չկան, ես կցանկանայի ձայն հետայի հիմնական զեկուցողին, որպեսզի շարժվենք առաջ,
ժողովրդի էֆեկտիվ է գնում։ Շնորհակալություն։ Ես առաջարկեի քվեարկելուց արդեն այս փոփոխությունները նկատի ունենալով մենք հաստատենք նախագիծը եւ միասին ես այսինքն այսօր կբերեմ կներկայացնեմ արդեն լավիշակված տարբերակը գտնեմ շրջանառության մեջ ու նաեւ ուզում եմ առաջարկել, քանի որ իրոք հարցը հրատապ է կարելի ասել, որովհետեւ շատ քաղաքացիներ են սպասում այս օրենքին 24 ժամյա ռեժիմով քննարկենք մասնաժողովի որոշմամբ, որպեսզի հնարավորինս շուտ օրենքը սկսի գործել եւ քաղաքացիները կարողանան շուտ վերադառնալ։